Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր մենք իրականացնում ենք նորացված կազմով կառավարության առաջին նիստը։ Այս ընթացքում տեղի ունեցել գործերի, սպորդի, հարձերի, է ունեցել Պաշտպանության արտաքին գործերի կրթության, գիտության մշակույթի եւ սպորտի աշխատանքի եւ սոցիալական հարցերի արտակարգ իրավիճակների նախահարների փոփոխություն։ Առաջիկայում ես սպասում եմ էկոնոմիկայի նախարարի փոփոխություն։ Իս նախոsum ենք մեր պաշտոնաթող գործընկերներին շնորհակալություն հայտնել իրենց ներդրած ջանքերի համար եւ նորանշանակ նախարներին հաջողություններ մաղթել իրենց գործունեության մեջ։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Մենք ապրում ենք ճապազանց դժվար ժամանակներ։ Այս ժամանակը ցանրանում է նրանով, որ մեր բազմաթիվ հայրենակիցներ, մեր բազմաթիվ քույրեր եւ եղբայրներ մեծ են ապրում այսօր նույնիսկ այս ծանր ժամանակները բայց այսօրվա մեր հրամայականը եւ անելիքը հետեւյալն է մենք պետք է ապրենք այս ծանր ժամանակները եւ պետք է հաղթահարենք ժամանակը ու նրա ծանրությունը ուզում եմ նորից ասել որ հայաստանի որպե՞ս հայաստանի հանրապետության վարչապետ ինձ վրա ին վերցնում ստեղծված իրավիճակի ամբողջ պատասխանատվությունը բայց գիտակցում եմ որ ինձ վրա ոչ մի այնինչ է ոչ օրը ստեղի ունեցածի Այլև հետագա զարգացումների պատասխանատվությունն է։ Արտաքին եւ ներքին կայունության ու անվտանգության ապահովումը եւ նոեմբերի 18-ին իմ հրաապարակած ճանապարհային քարտեզի իրականացումը բացարձակ առաջնահերթություն եւ անհրաժեշտություն է եւ մեր բոլոր ժանկերը պետք է կենտրոնացած լինեն այս խնդրի լուծման վրա։ Կառավարությունը Արցախի մեր հայրենակիցներին աջակցող արդեն երկու միջոցառում է ընդունել՝ բավականին մասշտաբային Այդaccioսան միջոցառումների ընթնումը կշահունակվի այնքան, որքան անարաժշտ է։ Արաչկայ մեր ուշադրության կենտրոնում է լինելու նաև Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի ապատերազմի ստուժած բնակավայրերի վերականգնումը, Տավուշի մարզում մեր իրականացած ծրագրերի նշանակությամբ։ Բացարձակ առաջնահերթություն է անհետ կորածների որոնողական աշխատանքները, գերիների փոխանցումը։ Այս խնդիրների վրա մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով։ Հիմնական բարձությունն այն է, որ այս աշխատանքի արդյունավետությունը ցավոք գահված է ոչ միայն մեզանից։ Զովացների ընտանիքների հաշմանդամություն ստացած անձանց պատերազմից, եւ պատերազմից տուժած այլ խմբերի եւ քաղաքացիների սոցիալական ապահովության երիաշխիկների կորցունեությունը եւ հետագա կատարելագործումը մեր հրատապ անելիքների ցանկում է։ Նույնիսկ այս դժվար ժամանակներում սակայն պետք է ստեղծել Հայաստանում բարեփոխումների հետագա հանanakականության երաշխիք, ընդ որում բարեփոխումների ընդգրկումն ու օրակարգը պետք է ընդլայնվի իհետևած նոր մարտահրավերների բերումով։ Ամենահարատապ խնդիրների լուսմանը զուգընթաց պետք է տեղի ունենա նաև կատարվצי պատճառների վերհանման, պարզաբանման եւ վերլուծության գործընթաց եւ հայ հանրությունը պետք է ստանա հստակ պատասխաններ թե ինչ է տեղի ունեցել եւ ինչու ժողովուրդը պետք է հասու լինի ճշմարտությանը եւ որոշումներ կայացնելու հնարավորություն ունենա ըստ այդմ մեր ամենակարևոր անելիքը կառավարության ամենակարևոր անելիքը հայաստանի հանրապետության քաղաքացիների ցեփական երկրի եւ իրավիճակի տերը լինելու զգացողության եւ փաստի պահպանումն է եւ այս հանգամանքի ինստիտուցիոնալ հզորացումը Հայաստանի հարավային քաղաքացին պետք է վստահ լինի, որ ինքն է իրավիճակի իրական տերը, եւ այս զգացողության վրա պետք է կառուցի իր ապագան։ Նաեւ ժողովուրդը պիտի որոշի, թե այդ ապագայում ում հետ պետք է, թե այդ ապագան ում հետ պետք է կառուցի, եւ այդ ապագայի կառուցման գործում ով ինչպիսի դերակատարություն պիտի ունենա։ Հայ ժողովրդի Հայաստանի քաղաքացիների ստեղծարար ներուժը անսպառ է։ Եվ մեր առաջին ամենակարևոր անելիքը այդ ներուժի կենտրոնացումն է նոր ապակայի կառուցման գործի վրա։ Մենք պիտի ցույց տանք, որ այդ ապակայի հավատը սպանվի, եւ մեր ամենօրեայ աշխատանքը պետք է ուղղված լինի այդ հավատի ուժեղացմանը, ամրապնդմանը եւ զարգացման։ Շնորհակալ եմ։